Մենք տեսանք այս պատերազմի ընթացքում, որ մեր աշխարազորը ցավոք սրտի այս 30 տարիների ընթացքում փոխանակ ավելի պատրաստված, ավելի զորացած կազմակերպված լինի, բարի զբուն իմաստով մարտական պատրաստականությունը շատ զիջողակա, շատ էին զիջում ու եւ համարյա չկար կարգապահությունը։ Եվ ես հույսով եմ, որ մեր նման երկրում, որտեղ որ մենք ունենք այսպիսի հարևաններ, ինչպիսի կա, աշխարհազորի հարցը ոչ թե այսպես ասած կթողնվի բացի թողու, ինչպես որ վերջին մի քանի տարում, ընդհանրապես վերջին 3 տարում լրիվ քանդվեց այդ հարցը, այլ պետական հիմքերի վրա մենք ունենանք, չգիտեմ, գվարդիայի եւ այլի հիմքերի վրա, որ մարդիկ իրոք այդ երամսյա հավաքները, պարոն նախագահ, մենք տեսնում ենք, որ դա ձևականություն էր եւ մարդիկ իրենց պարտական պատրաստականությունը, վերապատրաստությունը չէին անցնում, պետք է այն հիմքի վրա դրվի, որ մեր հայ տղամարդիկ գոնե տարվա մեջ ինչ-որ մի հատված կարողանան վերապատրաստվել, որպեսզի այսպիսի դեպքերում մենք կարողանանք դիմակայել ժամանակակից պատերազմի ցանկացած ուրեմն դրսևորմանը։ Ես աշխարհազորայինի մասին ասեմ, հենց այս առաջարկը նույն ազգ բանակ գաղափարախոսության շրջանակներում է։ Դաշնակցությունը սրա լավագույն փորձը ունի։ 2016 թվականի քառորդյա պատերազմից հետո մենք ստեղծեցինք կամավորական շարժումը Շուշիի մեր նախկին գումարտակի հիման վրա եւ պաշտպանության նախարարության հետ շատ կազմակերպված աշխատանք տարվեց դրանից հետո 2 տարիների ընթացքում։ Սրանց իշխանության գալուց հետո 2 տարի շարունակ խնդիրներ էին ստեղծում դա չկայանալու համար։ Չնայած դրան կամավորական շարժումը ստեղծվեց, պարբերաբար զորավարժությունները անում էր եւ սեպտեմբերի 27-ին պատերազմից 3 ժամ անց գումարտակը Վաշտերը իր ջոկերի հրամանատարներով, հիմա տեսնում եմ տղերքից ընկեր Արտաշեսը, Մխիթարյան, շատերը նաեւ ներկա են, գնացին սահման։ Ու դա հենց այդ կազմակերպության արդյունքներ, մեծապես կարևորում ենք դա եւ մեր իշխանության գալու պարագայում կարծում դրան մեծ տեղ ենք տալու, որովհետեւ միայն պայմանագրային ուժերով կամ մեր ժամկետային զինծառայողներով այդ բացը լրացնելը բավականին դժվար է լինելու։ Նաեւ մենք քննարկել ենք 2 օր առաջ Տաուշի մարզում էինք Սամանամերձ գյուղերին բնակիչներին զենք տրամադրելու եւ այդ քաղաքապաշտպանությունը եւս տեղում կազմակերպելու հարցերը։ Պարոն Սաղաթելյան, ես դաշնակցական չեմ։ Եթե մեկ վարդյան Տավուշի մարզում այդ փորձը կար, կոնկրետ Սերյան Օհանյանը դրանով զբաղվել է մի հատվածի վրա բավական լավ արդյունքներով, եւ երբ որ արդեն այդ գյուղի բնակիչներն են մեզ դա հիշեցնում եւ ասում են ինչի սականդվեց, ինչի դա լավ էր, դա ճիշտ է եւ այլն, մենք տեսնում ենք, որ Սամանամերձ գոտում ապրող մարդիկ ուղղակի այդ կարիքով են, իրենք ավելի պաշտպանված են զգում, ներգրավված լինելով այդ ամենի մեջ։ Ու մի բան ավելացնեմ, ի դեպ, մենք հյուսիսում, եթե այդ դաշնակցության այդ գումարտակը եթե չլներ, մենք Թալիշի կողմում այդ երկրորդ գիծը, որ Մադաղիսով պայեցինք դեպի 7-րդ պաշտպանական շրջան, երևի շատ ավելի մեծ պրոբլեմային կլներ, զոհեր տալով բազմաթիվ վիրավորներ, բայց դիրքերը պահեցին։ Ուրեմն մոդելը աշխատող մոդել է։ Ինքս դաշնակցական չլինելով, ես կարող եմ վկայել, որ այո, պատերազմի եւ 16 թվականին եւ 20 թվականին ամենակազմակերպված ջոկատները իրոք ի պատիվ մեր տղերքի եղել են դաշնակցական ջոկատները։ Ես ջոկատ բառը հիմա չեմ ուզում օգտագործել, որովհետև դա իրականում եղել է մարտական գումարտակ, որովհետև այդ մարտական գումարտակը ոչ թե այսպես պահի հետ կապված հավաքվել են, ասել են ջոկատ են գնում ենք։ Ես համաձայն եմ։ Դա եղել է մարտական գումարտակ, որի վրա աշխատանք է դրվել տարիներ, դրա համար իրենք էլ արդյունավետ պայքարել են։ Ես ուզում եմ ասեմ, դա պետք է լինի համազգային, ոչ թե լինի կոնկրետ, ասենք, այս կամ այն կուսակցական գումարտակի։ Եվ ես մի բան այստեղ եւս ավելացնեմ, այս ամենը պետք է հենց արժանապատիվ խաղություն ունենալու համար։ Եթե մենք այս տարբերակով չկազմակերպենք,
մենք երկար խաղություն չենք ունենալ։ Հենց խաղության համար ենք մենք այդ թեմաներից խոսում, հա ոչ թե պատերազմի համար։